Աստծո շնորհքով ձեզ պիտի խոսիմ այսօր հավատացյալին ունեցած գիտության վրայով։ Եվ պիտի գարտամ առաջին Հովանուհի 18:21 համարները։ Արոք որոք կհետաքրքրվին, ուզեն հետևին, գրնան բանալ առաջին Հովանուհի 18:21. Գիտենք, որ այն ամենը, որ Աստծուց մեծ ծնած է, մեղ չկործեր։ Հաբան, որ Աստծուց մեծ ծնած է, իրանց կբահե ու չարը իրեն չտպչիր։ Գիտենք, որ մենք Աստծուց մեծ ենք ու բոլոր աշխարհ չարի մեջ է։ Եվ գիտենք, որ Աստծուց որդին եկավ ու մեզի միտք տվավ, որպեսզի ճշմարիտը ճանչնանք, եւ այն ճշմարիտի մեջ ենք, իր որդուն Հիսուս Քրիստոսի մեջ, ասիգա է ճշմարիտ ասված ու հավիտենական կյանք, որդյակներ ինքսինքնիդ գուրքերեն բահեցեք։ Հավատացյալին ունեցած գիտությունը ամենա ճշգրիտն է ու ճշմարիտն է, ամենա առողջն ու հաստատունն է, որովհետև հիմնված է Աստուծո խոսքին վրա, Աստվածաշունչին վրա։ Աստծո խոսքը միակ քիրքն է, որ մարդկային պատմության սկիզբը ու վերջը կնկարագրե ամենայն ճշմարտությամբ։ Չգա ովևէ քիրք սուրբ քիրքի նման, որովհետև Աստված պատմության Աստվածն է, դիեզերքի ստեղծիչն է, անոր դերն ու դիրագանն է, ստեղծագործության գլուխ գործոց մարդուն սեփականադերն է, կյանքի ագն ու աղբյուրն է, քանզի ինք ու դա ամեն բան, ամեն բան բողոսարակյալ գսե, քանզի ինք ու դա կյանք ու շունչ և ամեն բան։ Հովհաննես Առաքյալ իր ավետարանը գսկսի ըսելով, ամեն բան անով եղավ, և առանց անոր բան մը չեղավ, ինչ որ եղավ։ Հետևաբար Աստված իր խոսքը տվավ, որում միջոցով ան իր միտքը նկարագրեր և սորոքելիները գայտնի։ Իր խոսքին միջոցով կյանքի գաղտնիքները գայտնի։ Մարդու ներկայի և աբակայի համար կատարված ծրագիրները գայտնի։ Ուստի հավատացյալին գիտելիքները փուչ առասպելներու փիլիսոփայություններու վրա հիմնված չէ, այլ Աստվածաշունչեն գուկա, Աստուծո խոսքեն գուկա։ Հավատացյալին ունեցած գիտությունը աստվածային է, մարդկային չէ։ Անշուշտ երբ հավատացյալ գսենք, ճիշտ իմաստով հասկանալու ենք, որովհետև այսօր բոլոր մարդիկ հավատացյալներ են, մզգիտ հաճախողն էլ հավատացյալ է, հորթը և օձը բաշտողներն էլ հավատացյալ են։ Ան որ Աստուծո քոյության կհավատա, կգոչվի հավատացյալ։ Այս ըմբռնումով սատանան էլ հավատացյալ է, որտև ան էլ կհավատա Աստծո քոյության։ Երբեմն թերևս մեկ կգասկածի, ան երբեք չգասկածի։ Աստուծո աչքով դիտված հավատացյալը ան է, որ Քրիստոսի կատարած փրկագործության անոր փոխանորդական մահը գնդունի։ Աստուծո աչքով դիտված հավատացյալ ան է, որ գնդունի իր գործված մեղավոր մըլլալուն, և թե միայն Հիսուս կրնա փրկել այդ վիճակեն, ոչ թե միայն գնդունի, թե իր գործված է, հապա նաև գնդունի, թե փրկության միջոցը և միակ միջոցը դեր Հիսուս Քրիստոս է։ Այս բաներուն հավատալով, ընդունելով, գխոնարի Աստուած առջև
ու անգե շնոր եւ որբություն գխնդրե որոշելով թե այլևս արդարության ճամփաներու մեջ պիտի քալե իրեն հետ աստուծո հետ այս է հավատքը կամ հավատացյալը որում քիդությունը ամենա ճշգրիտն է ճշմարիտն է յանքի ամենա կարևոր ճակատագրական հարցերու շուրջ Եվ այս մեծ հարստությունը ճշմարտությունը քիտնալ ճակատագրական հարցերու շուրջ առողջ քիտություն ունենալ իսկական հարստություն մնե որ մեզի գուկա աստուծո խոսքեն այսօր մարդիկ զանազան մարզերում է շատ բաներու գահավադան քիտեն շատ բաներ քիտեն սակայն մեծ դքիտություն գա անոնց մեջ հոգևոր աստվածային ճշմարտություններով շուրջ մեծ դքիտություն գա եւ այդ դքիտության մեջ թաղված են մարդոց մեծ ամաստությունը յանքի էական ճշմարտություններով նկատմամ դքիտության մեջ գտնվի ինչ մեծ ողբերգություն է մարդու համար երբ լույսը գա Խավարի մեջ ուզեկալը ասի ինչ կնշանակե դքիտության արդյունքն է երբ ցանկը գա մահը գտնվի Գարտացված հատվածին առաջին երկու համարներու մեջ երեք անգամներ քիդենք փարը հիշված է եւ մեր մխիթարության համար գուզեմ խորհրդացենք միասնապար այս հատվածի շուրջ Եվ դեսնենք թե հավատացյալը ինչ քիդե։ Եվ աշուշ սուրբ քրկեն դարբեր դեղերը ալ բիդի դեսնենք այս ճշմարտությունը հաստատու։ Առաջին 18-րդ համարի մեջ քիդենք որ այն ամենը որ աստծուց մեծնած է մեղ չկործեր։ Ով որ աստծուց մեծնած է մեղ չկործեր։ Տերևս զարմատ պատճառ է արակյալին այս խոսքերը։ Մեղ չկործող մարդ գա, թե ոչ երբ որ մեղավոր հավատացյալ գտարնա, դարբեր էյակի կվերացվի, ամեղ մեղը գտարնա, մեղ չկործեր։ Հունարեն բնակիրը գսե, Կիրիևետ է, Կիրիևերդ իմաստը գարավարվի, գնշանագե գարավարվի, Կիրիևերդ է։ Եթե մեկը աստուց մեծ ծնած է, մեղքի գողմե չի գարավարվի, չի գարավարվի, այս գնշանագե, թե մեղքի մեջ չի շարունագեր, մեղքեն հաջուկ չարներ ինչու, Ինչու երբ մեկը աստծուց մեծ ծնի մեղքի մեջ չի շարունակեր նախ տեսնենք թե ինչու մարդը մեղքի մեջ կշարունակե մարդը մեղքի մեջ կշարունակե որտեղ իր փնությունը մեղավոր է ապականած փնություն գգրե նայեցեք աստված Երեմիայի միջոցով ինչ կսե միթե գարելի է որ եթե ոբացին իր մորթը Գամ ինձ իր խայրությունները փոխե որդուք ալ չարություն ընելու սորված ըլալով գարենակ աղեգություն ընել միթե գարելի է որ եթե ոբացին իր մորթը փոխե սևամորթին որ կայնա լոկցնես ամենը լավ շամփոներն ալ կործածես հալեբի օջարն ալ այդ կանաչ օջարով աղբոր եթե լոկցնես Վրային ալ քեսեն ես գփոխե մարդ քույնը չի փոխի այս է մարդուն փնությունը այս է որ չի փոխվի մարդը մեղքը կործե եւ անոր մեջ կշարունակե որովհետեւ իր փնությունը մեղավոր է չեմ գիտերի թե սա ձեմ այդ արասպելը որում է ճշմարտություն գա օրը քեդեզերքը գարիջը գկալե գրյայ մգանտը բի
գսե բարեգամ գսե ինձի հաջիս գրնագդ գարնես եւ այս քեդին մույս անտինը գահացնես գրյան գսե անգարելի է թու վդանկավոր գենտանի մրես զիս կխայտես գարիջ կխոստանա գսե հավադա գսե ես միչի խայտեմ քեզ միայն ինձ այս բարիքը չէ գսե չես քեզի վստահություն չունի Հավադա գաղաչ եք խնդրել վերջապես կամոզվի եւ գարիջը իր գրնագը գառնե հազիվ քիչ քեդի մեջ գտնե գմտնե գքալե գարիջը իր բադյանեն գանե իր խայտոց եւ գմխրջե գրյայի գրյան ցավելով գբորա գսե ինչեր իր օ ներոցու ներոցու գսե մորցա մորցա քիչ միևս գքալե տարցյան գխայտեն օրեն ինչեր իր գսեն օրեն խայտեցիր ես եմ անցավոր որ քեզին գրնագը սարի ներոցու ներոցու գսան կամ մնալ միջնեմ գսե գներես գներես գբորնամ եւ երրորդ անգամ տարցյալ այսպես եւ երբ գրյան ցավերու մեջ դիմացը գանցնե գարիջը գսե նայեր գսե ես չեմ գրնար չխայտել իմ փնուտյանս մեջն է խայտը Ճիշտ այս է մարդու փնության մեջն է մեր կորցելը այս փնությունը սրբություն չի սիրել արդարություն չի սիրել ապականած ու բիղձ է ով գսե այսպես քարոզիչները գսեն աստված գսե հրոմայեցիս երրորդ գլուխի մեջ արաքյալը նայեցեք ինչ գսե օն 3 10 18 Ինչպես քրված է թե արդար մը չգա եւ ոչ մեկ մեկը չգա որ հասկնա աստվածային ճշմարտությունները մասին գխոսի մեկը չգա որ հասկնա մեկը չգա որ զասպած փնտրե ամենը խոդորեցան մեկտեղ ամբիդան եղան աղեգություն ոնող մը չգա մեկը չգա մեկ հոգի մեկ հոգի աղեգություն ոնող մը մեկը չգա մեկ հոգի Ամենը խոդորեցան, մեկտեղ ամբիդան եղան։ Աղեգություն ոնողը չգա, մեկալ չգա։ Անոնց գողորթը բաց քերեսման է։ Իրենց լեզվովը նենքավոր եղան։ Իջերու թույն գա անոնց շրթուկներուն դակ։ Ոս եւ փոր անոնց գսե, թունալ մեջնես, եսալ մեջնես։ Միսեր չչչյու սանակամ բաց քերեսմանի գտնածել են։ Արաքյալ ասված այս մեղավոր մարդուն գնգարակրե հիմա ինչպես եղավ ասիկա ասված բիղց մեղավոր ապականած ստեղծեց մարդուն կարնեց ասված մարդը սուրբը ստեղծեց իր բատկերով եւ նմանության մեջ ստեղծեց ցագայ մարդուն անանազանությունավ պատճառավ այս սրբությունը մարդը գործնցուց Եվ մեղավոր քնություն ունեցավ, ապականած քնություն ունեցավ, որ մեղ կարդաց։ Վերստին ծնունդով աստվածային քնության հաղորդ կլինի։ Նոր քնություն կունենանք Սուրբ Հոգին միջոցով, եւ գտարնա մարդը նոր ստեղծվածը, եթե Քրիստոսը ընդունի։ Եվ օրեոր շնորհքի մեջ աջելով հին քնությունը Սովամահ գնեգամ ուժասպար վիճակի մեջ գցիկ է։ Հին փնությունը մեղքի սկսպունք ունի։ Նոր փնությունը արդարության սկսպունք ունի։ Անոր համար մեղքի մեջ չի շարնագեր հավադացյալ։ Մեղքը իշխանություն չունի, որով իր իշխանության դակ չի գտնվիր ալ։ Հավատացյալը քիդե աստծո շմարտությունը քիդենք որ այն ամենը որ աստծուց մեծ ծնած է մեղ չկործեր չկործեր մեղ քիդակ չգարավարվի ապականած քնություն ունի բայց անոր իշխարության դագը չէ հայ սուրբ հոգի միջոցով ստացած նոր քնությունն է որ գգարավարի եւ այս փորձարությամ քիդե թե մեղքի սկսպունքով չաբրիր
այլ արդարության սկզբունքով գաբրի, այս է վերստին ծնունդին հետևանքը։ Երկրորդ ճշմարտությունը, չիդե թե չարը իրեն չտպչիր, ինչպես որ գարտացին, չարը իրեն չտպչիր։ Փնակիրը գսեր, ստիպված փնակիրի գերթանք, որ ավելի լավ հասկանանք, ապետի գսեր, այսինքն բահանչը, բայց իշխանության բահանչը, զորության բահանչը, գբահանչը, հրամայական, չարը չգրնար բահանչել, որ իր ուզած ընես, ինչու, որդև իշխանություն չունի կուվրատ, հետևապար չի գրնար քեզի վնասալ հասցունել, նոր թարգմանությունը վլապսի փարը գործածը, որ վնաս հասցնել, չարը չի գրնար վնաս հասցնել, անշուշտ հոգին գագնարգ է և ոչ թե մեր ֆիզիկական մարմինին։ Մենք գիտենք, թե չարը ինչ էր արավ հոգին, իր մարմին, այդ հոգին չի գրնար, չի գրնար։ Հոգիմը, անցիմը մեջ ուր Քրիստոս կաբրի և Սուրբ հոգին գնիքը գա, սատանան երկա այսպեսի մեգումը, իր թիմացը Քրիստոսը դիտեսներ, պիտի փախչի, գրնավնաս հասցնել, անգարելի, ոչ մեկ բան հավատացյալին վրա, ոչ չար աչք, ոչ ալ այդ բոլոր այդ սովորությունները, որ դուք գիտեք, որ մեր հայ մշակույթին մեջ ժամանակին կային գուսամ այսօր վերջացածը, գաբար թափել, թուխնայիլ, աչ, գաբույթ հլու, ասիկա, աս գաբույթ հլուն վրատ իր, վրատ, ասիկա, քեզի գբահ է, ինչ են գբահ է, չար բաներ են գբահ, այդ բստիկ քնթիգը, չար բաներ են միտբահ է, աստված քեզի խելք դա, աստուծո աչքն է, որ գբահ է մեզ, ոչ թե այդ գաբույթը, հլուն, պախտըտ կպանա, ասիկա, ասիկա, ոչ, անվոր Սուրբ հոգին գնիքը ունի, և Քրիստոս իր մեջ կաբրի, չարը իրեն չտպչիր, եթե բոլոր թժողքի աչքերն ելեն կուվրատ, անգարելի է, որ քեզի տպնան, այդպես կսե Սուրբ գիրքը։ Եվ հավատացյալը գիտե, որովհետև այս գիտակցությունը ունի, համարին շարդագության մեջ կսե, իր անցը գբահ է, քրիստոնյային գյանքի սկզբունքը արդարություն է, նույն առակյալը գսե 2:29-ի մեջ, ամենով որ արդարություն գործե, անգե է ծնածը, մեղավորին գյանքի սկզբունքը մեղք է, նույն առակյալը 3:8-ի մեջ գսե, ան որ մեղք գործե, սատանայե է, սատանայե է։ Երրորդ ճշմարտությունը հավատացյալին ունեցած գիտության առնչությամբ 19-րդ համարին մեջն է։ Գիտենք, որ մենք աստուծմե ենք ու բոլոր աշխարհ չարին մեջ է։ 3:10-12-ի մեջն ալ նույն առակյալ այսպես կսե։ 3:10-12. Ասով հայտնի են աստուծո որդիները ու սատանայի որդիները։ Ամեն ով որ արդարություն չկործեր, անի գաստուցմե չէ, որպես սկսպում։ Ամեն ով որ արդարություն չկործեր, անի գաստուցմե չէ, և անալ, որ իր եղբայրը չսիրեր։ Վասնզի ասիգայ անբայր վրանքը զորդուկ սկիսպեն լսեցիք, որ մեկս մեկ սիրեր։ Ոչ թե գայենի պես, որ չարեն էր ու իր եղբայրը սպաննեց։ Եվ ինչու համար զանիգա սպաննեց։ Անոր համար, որ իր գործերը չար էին ու իր եղբորը գործերը արդար էին։ Մարդը գամ աստուծո իշխանության դակ կգտնվի, գամ սատանային իշխանության դակ կգտնվի։ Եվ ոս օրինակ կբերե Գայենը, որ չարեն էր, այսինքն մարդը գամ սատանային իշխանության դակ կգործե, չարեն գլա, գամ իր սկսկունքը մեղ կգլա, գամ աստուծո իշխանության դակ իր գյանքի սկսպունքը արդարություն գլա, չարին իշխանության դակ։ Եվ
կսե սադանայի որդիները, աստուծու որդիները։ Մի խորիկ է սադանայի որդիները, ասանք վդանքավոր մարդիկ են, դեսնասնի գվախտանս։ Չէ։ Սադանայի որդիները անոնք են, որոնք անոր իշխանության դակ մեղքի սկսպունքով գաբրին։ Անոնք են։ Գրնալալ, հարց է մագարտակի մարդիկ ըլլան, վգայականներու դեր ըլլան, բայց չարին իշխանության դակ կգտնեն։ Հավատացյալը քիդե, թե բոլոր աշխարհ չարին մեջ, այսինքն անոնք որոք մեղքի սկսպունքով գաբրին գայենին պես։ Այս ճշմարտությունը այս աշխարհի քիդուները չունին։ Սակայն բարձ հավատացյալը, որ աստծուց մեծնած է, ունի այս քիդությունը։ Քիդենք, որ մենք աստծուց մենք ու բոլոր աշխարհ չարի մեջ։ Ինչու՞ համար խանգարված աշխարհի մեջ գաբրինք, թբրոցները սկսյալ, դուներեն ներս կմտնես, գրիվեն զադրուշ բան չի գա։ Խանգարված աշխարհի մեջ գաբրինք, բարեական անգումը, դնտեսական, ընկերային, քաղաքական, ինչու՞ համար են այս բոլորը։ Հավատացյալը շատ լավ գիտե, իսկ այս աշխարհի խելացիները կփնտրեն պատճառները և չեն գիտեր։ Պատճառը բոլոր աշխարհի մարդիկ չարին մեջն են, որոնք կմերժեն աստուծո իշխանությունը և կընտրեն սատանային իշխանությունը, անոր համար խանգարված աշխարհի մեջ կա։ Մարդը չուզեր աստուծո իշխանության տակ գալ։ Չորրորդ ճշմարտությունը 20-րդ համարի մեջ։ 20. Եվ գիտենք, որ աստուծո որդին եկավ և մեզի միտք տվավ, որպեսզի ճշմարիտը ճանաչենք, և այն ճշմարիտի մեջ ենք, իր որդուն Հիսուս Քրիստոսի մեջ։ Ասիգա է ճշմարիտ Աստված ու հավիտենական կյանք։ Գիտենք, որ միայն Քրիստոս է ճշմարիտ Աստվածը։ Եհովայի վկաները լավ թողարտան այս քիրքը, որ կփրկեն։ Միայն Հիսուս է ճշմարիտ Աստվածը։ Հետևաբար միայն անոր մեջ է ճշմարտությունը և հավիտենական կյանք։ Այս ճշմարտությունը գտնելու համար առաքյալը գսե, աստուծո որդին եկավ և մեզի միտք տվավ, մեր միտքը բացավ, լուսավորեց, մեզի հոգևոր դեսություն տվավ, մեր հոգևոր դեսողությունը բացավ, որ հասկանանք այս ճշմարտությունը, ինչ մեծ քիդություն է սա։ Հոգին աչքերը բացվելով է, որ մարդը զսված պիտի տեսնի և հավատքով անոր հետ պիտի հաղորդակցի, անոր միտքը, գամքը գհասկնա, որ հայտնած է իր խոսքի միջոցով։ Իսկ մեկը, որու միտքը խավարի մեջ է, և աստվածային ճշմարտություններու շուրջ կխոսիս, կարծես հետը չինարեն կխոսիս, թե թիմացինը թայ է։ Չի հասկնա։ Աստված որդին եկավ և մեզի միտք տվավ։ 5-րդ, հավատացյալը գիտե, թե հավիտենական կյանք ունի և թե այս կյանքը միայն Հիսուս ու դա։ 11-12 մեջ կգարտանք ասիկա։ Եվ վկայությունը այս է, որ Աստված մեզի հավիտենական կյանք տվավ, ու այս կյանքը անոր որդուն մեջ է, անոր որդին ընդունած է, կյանք ունի, և անոր Աստծո որդին ընդունած չէ, կյանք չունի։ Այնքան հստակ է, բոլոր գրոնքները կհավատան, թե հետ մահու հավիտենական կյանք կա։ Գրոնքներ կան, որ երբ այրը մահանա, գինը ողջ հետը կթաղեն, որպեսզի խեղճ այրը երկինքի մեջ, հավիտենականության մեջ առանց գինի չմնա։ Հարցը
հավիտենական ցանկի հավատալ չէ։ Բոլոր մարդիկ կհավատան։ Հարցը՝ ուր պիտի անցնես հավիտենական ցանկ։ Սուրբ Գիրքը երկու վայրերու մասին գխոսում։ Գամ Քրիստոսի հետ, գամ Անտիքրիստոսի հետ, գամ Աստուծո հետ, գամ Սատանային հետ, գամ երկինքի մեջ, գամ քժողքի մեջ։ Երկու վայրերը գնգարակրի Աստվածաշունչը հստակոր է, շվարելու հարց չկա, այնքան որ հստակ է։ Հիսուս շատ խոսեցավ այս ճամփու մասին, այս վայրի մասին։ Աստծո խոսքը անսխալական եւ հավատացյալը գաբադա։ Հետեւաբար ան քիդե թե երկիր աչքերը փագե, հոս Հիսուսիքով պիտի փանա, անորքով, անոր որ զիկ սիրեց եւ իր արյունովը ծախու արավ, ի՞նչ փարավոր քիդություն է սա։ Քիդե, քիդե քիտնալ թեհետ մահու մեր հավիտենականությունը, հարուցյալ դեր Իսուս Քրիստոսի հետ պիտի անցնենք։ Ի՞նչ փարավոր քիդություն։ Ասի քիդե ոչ թե որ դե մեզի ըսին, այն չենք մենք բզդիկուց ասակ մեզի մեծուցերը, ասակ սորերեք, մերնիս ներեր, Հիսուս բաբային քով գերտաս։ Չէ քիդեր, երանը։ Չէ, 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 ատպես չէ։ Այս վգայությունը ներքին վգայությունն է, ներսեն գվգայե, ով է վգայողը, Սուրբ Հոգին գվգայե։ Հավատացյալը իր փրկության քիդագից է, ոչ թե անոր համար, որ անխելացի է, շատ սուրբ է, սուրբ իր շատ կգարտ, այցելություններ գնե, չէ, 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 անոր համար չէ, եկեղեցի գաջախ է, երբեք, երբեք, ասոր անոր փարիկներ գնե, ձերանոցի, գյուրանոցին, աղկատներուն, աշակերտներ գգարտացի եվ այլ, չէ, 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 անոր համար չէ, այս փաները, անողները շատ են, որոնք միևնույն ադեր հավիտենական ցանկի վստահությունը չունի։ Ինչ մեծ դքիդություն, ինչ մեծ դքիդություն։ Ինշալլահ ասելով գկալեմ, ուր միդանցնես հավիտենականությունդ, ինշալլահ երկինքի մեջ։ Չեմ քիդեր, ես ցերկես եկածը գնեմ, ես Փարի Գաբրին, ինչ որ պետք է որպես մարդ Փարի սիրտ ունիմ եւ գերտամ ամեն գիրակի խոստովանակ կլամ, աշուշ մնացած օրեր ուզածը գնե, բայց գիրակի օրը խոստովանակ կլա, հիմա ես խոստովանակ եղա, հիմա ասկաց եթե ինձ պիտի ները գամ, ոչ անիր քիտնալի կնե, ես ինչ գիտեմ, ինշալլահ ները երանի գմախտեմ որ ները, չէ, չէ, ասում սուտ մխիթարություններ են ասում, պետք է քիտնաս, քիտնաս։ Հավատացյալը քիդագից է իր փրկության, եւ քիդե թե իր հավիտենականությունը ուր միդանցնե, որովհետեւ հարուցյալ Քրիստոս իր փրկիչը եւ դերը ընդունած եւ անոր համար Հիսուս իրեն միտք տվա, միտք տվա, միտք կբացա, միտք կբացա, գսե եւ քիդենք, որ Աստուծո որդի եկավ ու մեզի միտք տվավ։ Ինչ հիանալի քիդություն։ Սիրելի բարեկամ, ունիս այս քիդակցությունը, թե ոչ այս ճշմարտությունները քեզի խորտ կուքան, դարօրինակ կուքան։ Պետք է քիտնաս։ Վեցերորդ հավատացյալը քիդե, թե մեղքերու թողությունը ստացած է, վստա է թե դեր Իսուս իր մեղքերը ներած է։ Չսեր երանի գոուսան, անի աստո քիտնալիտն է, երբեք այլ քիդակցության գսե, շնորհակալ եմ դեր, որ իմ մեղքերս ներեցիր։ Ես ժամանակին, երբ որ որոշ շրջանը եկեղեցական շրջանակի մեջ էի, ամեն օր գաղութ էի, ով դերի բոլոր մեղքերսները, ով դերի բոլոր մեղքերսները, ամեն ժուր, ով դերի բոլոր մեղքերսները, բայց երբ որ ջանցա Քրիստոսի սերը եւ ընդունեցի զայն որպես դեր եւ փրկիչ, աղոտքս փոխվեցավ, առած մեկ ինձ բան ասել, սկսեցի ասել, լայ դեր, շնորհակալ եմ, որ
իմ մեղքերս ներեցիր։ Այս վստահություն կիդակցությունը պետք։ Եվ վգայությունը, թե ես Քրիստոսի կպատկան, իր շնորհքով, ոչ թե որպես մեր մեջ բարի բան մգա, կիդակցությամբ կսե, որովհետև Աստված հավատարիմ է իր խոսքին։ Գարտակ Եփեսացիս 1:7-ը, նայեցեք ոն ինչ կսե արաքյալը, Եփեսացիս 1:7-ը, որով փրկություն ունիք մենք, իր արյանը միջոցով, մեղքի թողությունը, իր շնորհքին ջոխությանը չափով։ Իսկ Գողոսացիս 1:14, Գողոսացիս 1:14, որով մենք փրկություն ունինք իր արյունովը, այսինքն մեղքի թողություն։ Մեղքերու թողության կիդակցությունը Հիսուսի խոսքերուն հավատալուն արդյունքն է։ Եվ հստակ է այս երկու գարտացված համարներու մեջ, թե մեղքերու թողությունը կամ մեղքերու թողության կիդակցությունը եւ փրկության կիդակցությունը միասին գտնան, միասին։ Երկու տեղերու մեջ ալգսե փրկություն ունինք եւ ոչ թե պիտի ունենան։ Անի ասված գիտեր, անի մեկը չի գիտեր։ Ունենք, ատպես կսե, մենք չենք կսեր, ասված կխոսի, թուն գավադաս, թե ոչ։ Ունենք, գիտենք, իր շնորհքով ունենք, անոր համար ասվածաշունչը փրկության, ուրախության մասին կխոսի, լեցուն է և երանի գուտա, որուն անոր որուն հանցանքներուն թողություն եղավ, երջանգահոգի է գսե, ան որու հանցանքները ներբեցան։ Ուրախություն նեղության մեջ, փրկության ուրախությունը, որտեղ փրկության վստահությունը գա, այդ կիդակցությունը գա։ Փիլիպեի փանդապետը գիշեք, ինչ վախիտակ էր, վերջացավ, քացվեց։ Երբ որ փանդարյաներ գարցես, որ փախեցան, անստասպան բիլում։ Այդ անստասպան եղող մարդը, որ ինքսինքը անստասպան բիլում էր, այդ մարդը որքան ուրախացավ փրկության ուրախությունով, երբ դեր Իսուս Քրիստոսը ընդունեց իր սրտի մեջ։ Եթե բացի նախարարնալ, երբ Երուսաղեմ կացած էր դաջար, վերադարձին, երբ դեր Իսուսը ջանցավ, ընդունեց, որքան ուրախացավ այս փրկության ուրախությունով։ Հավատացյալի ունեցած գիտությունը հարավոր է, հրաշալի է։ Գիտակից ես տուն, թե ինչի գավադաս, թե ոչ գույր օրեն գկալես, տունալ չես գիտեր, թե ինչի գավադաս։ Բողոս արաքյալ և յուրաքանչյուր հավատացյալ գրնա ասել, գիտեմ, որու եմ հավատացել, գիտեմ, և համոզված եմ, որ իրեն ավանդած բանս գրնա բահել մինչև այն օրը, գիտեմ, գիտեմ, երբ ունի, շատ գեղեցիկ երբ ունի, կսե, չեմ գիտեր, հիմա դերը ինչպես ինձի սիրեց, Աստված իր որդի գրգեց, չեմ գիտեր, ինչպես դերը իր կյանքը տվավ, և այլ, բայց գտնել կգսե, գիտեմ, գիտեմ, որու եմ հավատացել, գիտեմ։ Գաղոթեմ բոլոր սրտովս, որ գրությամբ, գրոնքիմը պատկանելով չաբրիս, ինշալլա ասելով, այլ ճշմարիտ հավատացյալ մնաս, հարուցյալ Քրիստոսը քո սրտիդ մեջ, փրկիչ և դեր հրճագեց, այն ադեն թունալ պիտի գարենաս ասել, գիտեմ, թե որու եմ հավատացել, և փրկության ուրախությունով վիդապրիս իր պարքին համար, ամեն։ Դերը ձեզ առատապես օրհնեմ, և եթե մեր մեծ սիրելի հոգիներ կան, որոնք դագավին այս կիդակցությունը չունին, վստահ չեն, բաշտամունք են, եթե դրամատիր եմ այդպես ներունեն, միասին աղոթել, ունեցիր այս կիդակցությունը, ինչու համար կալես, առանց գիտնալու
թե ինչի գավադաս, ինչու համար գապրիս, դերը ձեզ օրդնեն, ամեն։